Հարգելի նախագահներ, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, ուրեմն 2019 թվականին մեր կատարողականը եղել է 5.7 միլիարդ, 6.3-ի փոխարեն 600 միլիոնը հիմնականում կազմել են, ինչպես նշվեց, մինչև տարեվերջ չիրացված ծրագրերը, այսինքն չավարտված ծրագրերը, ընդ որում եղել են մեկ ծրագիր ավարտված է եղել կատարողականի պատճառով, հետաձգել ենք ֆինանսավորումը, երկու ծրագիր ընթացքի մեջ են Դիլիջանում եւ Բերդ եւ Մովսեսում ճանապարհաշինական, որոնք կավարտվեն ժամանակին մինչեւ սույն թվականի օգոստոսի 1-ը։ Ուրեմն ես ուզում եմ շարունակելով եւ երկրորդելով պարոն Կարապետյանի ասեմ, որ մենք նաեւ հսկողություն ենք իրականացնում ոչ միայն մեզ տրամադրված բյուջետային միջոցների, այլ իրականացող ընդհանրապես բոլոր պետական ծրագրերի առումով, այս առումով այն ծավալը աշխատանքների, որը ըստ էության մեր հսկողության եւ մոնիտորինգի տակ է, շատ ավելի մեծ է, եւ իհարկե ամենամեծ ծավալը մեր աշխատանքի արդարացի եք, դա տնտեսական խթանմանը նպաստող միջոցառումներն են, եւ կոնկրետ իմ ժամանակի մեծ մասը գնում է տարբեր ներդրումային ծրագրերի, տարբեր տնտեսվարողների հետ աշխատանքի վրա, եւ 1 հեկտար ավել, 1 կազմակերպություն ավել, 1 լումա ներդրում ավել, եւ ըստ այդմ, եթե համատենք, մարզի անցած տարվա ընդհանուր ներդրումային ամբողջ փաթեթը կազմել է 46.6 միլիարդ։ Դա ներառում է եւ մասնավոր ներդրումները, եւ պետական բոլոր ծրագրերը, ոչ միայն մարզպետարանի միջոցով, այլև ընդհանրապես տարբեր գյուղատնտեսությունների կողմից իրականացվող եւ միջազգային ծրագրերը։ Ընդ որում ասեմ ձեզ, որ դա շատ լավ կատարողական է եղել, որովհետեւ 2019 թվականին նախատեսված է եղել 35.5 միլիարդ դրամ, այսինքն պլանավորվել է 35.5 միլիարդ, բայց կատարողականը եղել է 46.6 միլիարդ, որտեղ հավասարաչափ, որը հավասարաչափ բաշվել է եւ մասնավոր եւ պետական ներդրումների մեջ, պետական մասով ամենամեծ տարբերությունը եղել ճանապարհաշինության մեջ, շուրջ 5 միլիարդ դրամ լրացի ճանապարհաշինական աշխատանքներ են իրականացվել, ասեմ, որ անցած տարի Տաուշի մարզում իրականացվել են բոլորը միասին շուրջ 125 կիլոմետր ճանապարհաշինական աշխատանքներ, եւ շուրջ 5 միլիարդ էլ ուրեմն մասնավոր, հատկապես մասնավոր եւ մի փոքրել միջազգային ծրագրերի գծով ներդրումների ծավալը 1.5 միլիարդի կարգի ավելի մեծ է եղել միջազգային ծրագրերի ծավալը, քան թե նախատեսված է եղել տարեսկզբին։ Այսքանը։